Հետո տես սենց մի բան ասեմ քեզ, քերոպյանի հրաժարականը պլյուս գործի հարուցում, արի սրա մասին խոսանք մի քիչ, ու ասենք հաճախ, բայց այդ իրան հրավիրել էին, ինձ մի բան է հետաքրքրում, ես չհասկացա իրան հրավիրել էին ԱԾ-ը, թե իրան վզից բռել էին բերել, ապա իրավորա դատարանը որոշում կայացրեց, տնային կալանք տվեցին, ի՞նչ հրավիրելի բան, ինքը մեղադրյալ է այդում, մեղադրյալ, ու ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, այնտեղ որ Վահան Քերոբյանի հարցերը կարացանք լուծենք, սա առաջին հերթին քաղ հասարակության շնորհքն է, սա բնոգերների շնորհքն է, ովքեր ավելի այդ հարցը բարձրացրել են, արի ճիշտ խոսանք, ոչ միայն այդքան մեր, ինչքան Արմեն Չիբուխչյանի, ու սա մեր բոլոր ունկնդիրների, բաժանորդների գործունեության արդյունքն է, որովհետև դիտումները, լայքերը, կոմենտները, տարածելը հասնում է իրանց, իրանք տեսնում են, կոնկրետ սենց ասեմ, ես ու Լեոնը շուտ վանից գիտենք, որ Քերոբյանը լափում է, բայց մենք սրան այդքան չենք անդրադարձել, մինչև չհասկացանք, որ այդ լափելը պետական պետության իմիջի վրա ազդում, որ սա անում է ամեն ինչ, որպեսի երկիրը ծառայի օլիգարխիայի շահերին, դիվերսիֆիկացիա չի անում, ես չի անում Ռուսաստան հետ ավելի ակապում, արևմտյան ֆիրմաներին Հայաստանից պասլատ անում, Իգոր ծրագրով արևմտյան Եվրոպայից, Ամերիկայից, Կանադայից եկած երիտասարդներին նենց վիճակ աստեղծում, որ թողեն գնան, մենակ համագործակցումա ռուս գործընկերներ այդ ժամանակվանից, հետո մենք սկսեցինք սրանով զբաղվել, հայտնաբերեցինք այդ ադամանդի գործը ու էլի լիքը-լիքը բաներ, ես քեզ մի բան ասեմ իմ միջայլոց, գիտես սրա արածը որ հասկանանք էլի, էլ այդ Ռուբեն Գրիգարյանի հետ կապված ռուսաստանցի, այդ ռուսաստանի բիզնեսմեն, այո, ով դու կարդացել ես, չէ՞, հոդվածը կարդացել ես, չէ՞, որ Լիդիա Արմյանսկովա ՕՊԳ-ի, հա, մի խոսքով, ով ա եղել Ռուբեն Գրիգորյանը միջև այս ամենիչը, դες ի՞նչ են արել սրանք, սա մեկ էլ Արսեն Թորոսյանը, ես նորություն եմ ասում, այդ տարածքի հողերը առած են եղել Աբարանում, թանգով վաճառել են Ռուբեն Գրիգորյանին, պայմանով, որ տենդերը ինքն է կրելու, հա, հիմա էսի կոռուպցիա չի, կոռուպցիա պոզով փոճովալ, մայքես աբրես, բայց գիտես որնա մհերը տոժը նադը ուբրած, այո Հարութ ջան, հենց ես դա էի ուզում ասեմ, միտքս կարդացեր, սա հիմար էր, սա այնքան բացահայտ էր աշխատում, այնքան վստահ էր, որ իրան բան չի լինելու, դե փսյոտակի 10% տնտեսական աճ եմ ցույց տալի, 12% տնտեսական աճ եմ ցույց տալիս, որ սրան գտնելը, հայտնաբերելը շատ հեշտ էր, այ Մհեր Գրիգորյանին բավականին դժվար է լինելու, որովհետև այն են քյոքված բաներից, հա, բանկային համակարգով, բանով ամեն ինչ անում է, հենց որ մեր մոտ պետք է ծրագիր իրականացնեն, դրսից հայտնվում են, ասենք, ֆինանսավորներ, օրինակ ասիական զարգացման բանկը, բան, սաղին լարում է, եվրասիական բանկին է կանչում, մենակ ռուս ղազախական, հասկանում ես, դեղել հատկատներ աստանում 100%, դե իհարկե, դե դրանցից այդ հատկատ ստանում, Էր Արաբիայից իրանք հատկատ չեն կարաստանան, դրա համար լարեցին Հայաստանից, փոխարենը հզորացրին գրզոյին պատկանող Fly One Armenia, ահա, սա ասենց, հիմա ասենց կարամ ասեմ, ես սրա վերաբերյալ ենքան բանկա տակը, ենքան բանկա, որ ասել եմ մի անգամ, սրա վրովելի ասեմ, եթե ամեն մի սրա արարքի 15 սուտ կատան, իրա համար այդի ծմահալնելու, որդև ենքան բան արել, ինչքան էլ ասի, սա ես չեմ, սա ես չեմ, սա ես չեմ, ժամանակը դեբիլ է ուղակի, որ իրա գլխի ստարել են իր աշխատողները, տենց գործեր են արտես, ասես մի հատ բան եմ ասում, այնքան վստահ եղել, որ իրան բան չի լնելու, իր հորեղբոր տղուն, ով որ մսավաճառ է եղել SAS սուպերմարկետում, նշանակել է խորհրդական 470,000 դրամ աշխատավարձով, $1,200 մոտավորապես, 9 ամիս ես մարդը գործի չի եկել, բայց փողը ստանալուց է եղել, այ քեզ բա,
Դե էսա հիմա։ Դե հիմա դուրս եկավ, տնային կալանքի մեջ է, մի տարի գործը կձգձգվի, հələ մի տարի չի կարա Հայաստանից դուրս գա, հետո էլ գնա Wildberries-ով կանա հաստի Մոսկվա ու delivery-ի գործ կանի։ Բանով Yandex-ով կկանչի տաքսին, Yandex տաքսին կնսի կգնա։ Վալպերիզից առած չամադանով կգնա աերոպորտ։ Ապեր Yandex տաքսին ասես։ Դու երևի չես լսել այս օրվա բոցը։ Ինչ է նոր բանը։ Նավալնու սպանությունը բանը որ եղավ, չէ՞։ Հա։ Հայաստանում ապրող Agent Foods-ը նենց իրան վատ ասած, չէ՞։ Էր Ռամաշկեն։ Աբրես, վատ ասած, որ Գալուբոյ Ադանյոկի սրածը։ Ուրեմն էսի ավտոյով մի հատ Ղարաբաղցի տղա կա, Գևորգ Արստամյան։ Դրա ավտոյով գնալուց այդտեղ Yandex-ը ասացիր, հիշեցի, զանգելա, ասելա, արի քեզ տամ բենզին, լցեմ կամ գազ, քո ավտոյով տեղեթանք, ոչ թե Yandex-ը տանքսի կան, չէ՞, մի խոսքով։ Սվետաֆորը տակ կանգնած ա եղել ավտո։ Մեկը սրան ճանաչելա։ Եկել են հետևի դուռը բացել են, մի երկու թքել են երեսին, չրթել են։ Ու Agent Foods-ը ներկայացնում ասա որպես մահապորց։ Բասմա 3 օր առաջ էլ։ Ինչո՞վ է խփել ասիր։ Ա ձեռով է խփել, ինչպես իլել են ու թքել են երեսին։ Բա կարո ինքը ուզում էր որ իրան մի հատ են բանով խփեին։ Դե իր ասածը գիտես որն է, ասում է Եգիպտոսում 3 օր առաջ էլի վրես մահապորց ա եղել, դանակով հարցակվել են։ Ուրեմն դանակով հարցակվեցին այդ խազիկ քացիկի վրա, ինքն էլ նենց Ջեկի Չանն է էլի, բան արեց պահ։ Agent Bourne։ Հա, մի խոս Jason Bourne էր։ Հա, ու ֆիլմը կամ դե հասկանում ա որ ինքը արդեն մարգինալ ա դարել, լուսանցքից էս կողմ անցել, դրելա գորգորոցը կապելա, այն ինչ է, լիրբ կնոջ նման, ու գիտես ամենացի ցաղալու որնա edge-ը որ մտնում ես, սրան այդ մխի թարողները թուրքերն են, ադրբեջանցիներն են, գրասների լայքեր դնողի մեծ մասը Կուրբանով, Ազիս Ռզայև, սենց դեմքեր են, ոչ թե հայեր։ Մեկ էլ 50+ Ռուսաստանի խայերը, որ վայ, Ռոման, մենակ ճիշտն ես ասում, դրա համար բոլորը վախում են, թե ի՞նչա ճիշտ ասում, ես չեմ էլ հասկանում այդ մասին։ Սա ի դեպ հիշեցի էլի հենց այնց որպես բան։ Այն ասման Նավալնու հետ Մահիա Փարքը հանգիստ չի տալիս, որոշել է ինքը իրանել էլի այնց մուչինիկ ներկայացնի։ Հասկանում ես։ Մյուս անգամ խփելուց ձեռով չխփեք։ Այն ռեզինից այնց բաներ կան, խաղալիքներ կան, էլ թե մետերի է, մեծահասակների համար, դրանով տամ բերնին, այդի դուրը կգա, բայց ախտեր։ Դե հա, կարողա դուրը գա շուտ-շուտ։ Այդի շատ դուրը կգա։ Մի խոսքով, լայն պորտոկալացը կամելա։ Հիշի իրա վիդյոները, բաները։ Ախր չէ, հասկանում ես, մահապորց։ Մահապորց էլի, չէ մի չէ վինտիլյատոր։ Հելելա մարդը մեր ուղղակի մեջ չրփել է էլի, դրա մահապորցը որն է, չեմ հասկանում։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Հիմա այն որ ասում են սրավնիլ հոյ տրամվայնի ռուչկայ, հիմա ստեն ասում։ Այո, այո, այո։